կոչեր են հնչել Ազատության հրապարակից եւ ձեզ հրավիրում են միանալ իրենց եւ միասնական ազգացնել պայքարը։ Կմիանաք թե ոչ ձեր կարծիքը։ Այդ իրավիճակի վերաբերյալ մենք նախկինում մեր դիրքորոշումը արտահայտել ենք եւ առաջին ես դրա հետ կապված ուզում եմ անել հետեւյալ շեշտադրումը, որ նախ հնչումը անձի անուն, ես սրա հետ կապված առաջին ուզում եմ դիտարկում անել, որ ես քաղաքական ուժ եմ ներկայացնում եւ քաղաքական ուժի ներկայացուցիչ եմ, եւ եթե քաղաքական, եթե դա անձնական խոսակցություն է, դա ուրիշ ֆորմատ է, եթե դա քաղաքական խոսակցություն է, դա ուրիշ ֆորմատ է։ Բացի դա, նախկինում մենք արել ենք 3 հարցադրում։ Առաջին հարցադրումը ես հիմա ուզում եմ ներկայացնել քաղաքացիական պայմանագիր կուսակցության դիրքորոշման տեսակետից։ Առաջին շեշտադրումը հետևյալն է եղել, որ մենք մարդկանց չենք առաջնորդելու դեպի պարտություն։ Երկրորդ շեշտադրումը հետևյալն է եղել, որ մենք ասել ենք, որ բացառում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ուրեմն տեղի չունենա իշխանապողություն, միայն այն պատճառով, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը զերծամնացել այդ պրոցեսին մասնակցելուց։ Եվ երրորդը, ասել ենք, երբ որ կլինի իշխանապողության հասնելու կոնկրետ ճանապարհային քարտեզ, մենք դա կքննարկենք եւ կպատասխանենք։ Քանի դեռ չկա կոնկրետ ճանապարհային քարտեզ, մենք ըստ էության մեկնաբանելու ոչ մի բան չունենք։ Ես էլ եմ ասում, ես ուզում եմ իմ հարգանքների հավաստիքը հերթական անգամ արտահայտել այդ հարթակում գտնվող մարդկանց նկատմամբ, ժողովրդավարական հայրենիք կուսակցության նախագահ Պետրոս Մանկյանի հետ մենք շատ երկար ճանապարհ ենք անցել, ունենք ընկերական բարեկամական հարաբերություններ եւ պատմություն։ Ժիրայ Սեֆիլյանին ես վերաբերվում եմ մեծ հարգանքով, Ռաֆի Հովանիսյանին վերաբերվում եմ մեծ հարգանքով, Ադրիաս Ղուկասյանին վերաբերվում եմ մեծ հարգանքով, բայց ելի եմ ասում, մենք պետք է հասկանանք սա անձնական խոսակցություն է, թե քաղաքական խոսակցություն է։ Հիմա ձեր հարցի հետ կապված, տեսնում ենք արդյոք մենք ճանապարհային քարտեզ։ Ես ուզում եմ ասել, որ էլի պետք է խոսակցությունը դնել քաղաքական հարթության վրա։ Ես չեմ ուզում մեկնաբանել, տեսնում եմ թե չէ։ Ես ասում եմ, որ ոչ ես անձնապես, ոչ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս պահի դրությամբ չի ստացել իշխանապողության հասնելու ճանապարհային քարտեզ։ Ընդ որում, ես ասում եմ այսպես, չուզենալով ուղղակի մեկնաբանել հանրահավաքային շարժման բովանդակությունը։ Եվ էլի ուզում եմ շեշտադրել մեր դիրքորոշումը, որ ես բացառում եմ, որ Հայաստանում իշխանապողություն տեղի չունենա միայն այն պատճառով, որ ես անձամբ կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ձեռնպահ մնացել այդ պրոցեսի մասնակցելուց։ Էլի 3 շեշտադրում։ Մենք ասել ենք, կամ հիմա ասեմ, ես ասել եմ, մի քիչ էլ իմ անձնական տեսակետից, առաջինը, մենք մարդկանց չենք առաջնորդելու դեպի պարտություն։ Երկրորդը, ես ասել եմ, որ իշխանապողություն խոստանալու եմ միայն մեկ անգամ։ Ես դա ասել եմ հրապարակային Հայաստանի քաղաքացիներին, իշխանապողությունն խոստանալու եմ միայն մեկ անգամ, դրա իրականացումից անմիջապես առաջ։ Եվ երրորդը, բացառում եմ, որ Հայաստանում իշխանապողություն տեղի չունենա այն պատճառով, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն կամ ես անձամբ ձեռնպահ եմ մնացել սրան մասնակցելուց։ Հաշինյան, այսինքն այս հանրահավաքները նստածույցը հերթական փակուղին են տանելու ընդդիմությանը ըստ էության, եւ պատճառներից մեկն էլ դա է։ Ես այդպեսի բան չասացի եւ այդպեսի բան չեմ ասում եւ այդպեսի բան չեմ ասի։ Ես ասեցի այն, ինչ ասեցի։ Հասկանում եք, քաղաքական գործչի հայտարարությունը ինչ նշանակում։ Նախկինում այս հայտարարությունները մենք արել ենք չկապված կոնկրետ իրավիճակի հետ, նախկինում ենք արել։ Այս հայտարարություններով մենք ինքներս մեր առաջ ենք առաջին հերթին պայման դրել, որպեսզի մենք ինքներս մեզ սահմանափակենք, որպեսզի չհիմնավորված խոստումներ Հայաստանի քաղաքացիներին չտանք։ Այս պայմանը ճիշտ հասկացեք, ոչ թե մենք դնում ենք ուրիշների առաջ, այս պայմանը մենք ինքներս մեր առաջ ենք դրել։ Եվ հիմա այս պայման, քանի դեռ այս պայմանները բավարարված չեն,
Ուրեմն մենք քննարկելու բան չունենք։ Ես ուզում եմ, որ մենք իրավիճակը ճիշտ, մենք միջև այժմ էլ հրապարակել ենք քաղաքական պրոցեսների վերաբերյալ մեր պատկերացումները, որոնք դες հայտնի են։ Այսինքն մենք ասել ենք, թե ինչ քայլերով է պետք գնալ իշխանապողության, ընդ որում մենք նկարագրել ենք միջև վերջին վարկյանները իշխանապողության, բայց մենք ասում ենք, մենք չենք ելնում այն տեսակետից, թե մենք բարձրագույն ճշմարտության, մենք չենք բացառում, որ մենք կարող ենք ինչ-որ մի դետալում ճիշտ հաշվարկած չլինել, ճիշտ նկատած չլինել։ Հիմա եթե մեր գործընկերները ունեն փաստարկներ, որ մենք ճիշտ չենք վերլուծում իրավիճակը, մենք մեծ հարգանքով այդ փաստարկները կլսենք և կքննարկենք։ Եթե մեր գործընկերները ունեն իրենց սեփական պատկերացումը, ճանապարհային քարտեզը, թե կոնկրետ քայլ 1, քայլ 2, քայլ 3, քայլ 4, ինչպես ենք հասնում այդ իշխանապողության, մենք դա նույնպես կքննարկենք, ընդ որում սա շատ կարևոր եմ համարում, այս ողջ պրոցեսը պետք է լինի հրապարակային։ Մեզ համար ընդունելի չեն, մենք չենք մտել այդպիսի բաների մեջ ու չենք մտնելու, կուլիսներում ինչ-որ քննարկումներ և այլն։ Այս քաղաքականությունը մեզ համար հրապարակային պրոցես է և այս ամբողջը պետք է լինի հրապարակային։ Փաշնյան, ոնց է գնահատում սահմանադրական փոփոխությունների ոչի և ԱՅՈ-ի քարոզարշավը, որտեղ ոչի ծանընդհատ տանում են այսպես պայքարը դեպի իշխանապողություն շեշտը դնելով նրա վրա, որ եթե ոչ եք ասում, ոչ եք ասում Սերժ Սարգսյանին, ԱՅՈ-ից ասում են, որ այդպես մի արեք, բովանդակային քննարկեք, ընդհանուր ոնց է գնահատում։ Գիտեք, իմ գնահատականը չի փոխվել, մենք ի սկզբանե ասել ենք, որ բովանդակային քննարկման մեջ չենք մտնելու և սահմանադրական փոփոխությունների պրոցեսը համարել ենք ծուղակ։ Եվ ինչու ենք համարում մենք ծուղակ, մեմ արձագանքներից, որ սրա հետ կապված որոշակի նորից կրկնելու անհրաժեշտություն կա, տեսեք, մենք ինչ ենք ասում, ենթադրենք այսօր ամսին 7-ն է, և ենթադրենք պաշտոնական տվյալներով հաղթել է ոչը, ինչ է տեղի ունենում դրանից հետո, և հակառակը, ենթադրենք այսօր դեկտեմբերի 7-ն է և պաշտոնական տվյալներով հաղթել է ԱՅՈ-ն, ինչ է տեղի ունենում դրանից հետո։ Մեր ասածն այն է, որ որևէ սցենարում քաղաքական կյանքի տրամաբանության մեջ և կանոնների մեջ որևէ բան չի փոխվում, որովհետև բոլոր դեպքերում, թե առաջին, թե երկրորդ դեպքում Հայաստանի Հանրապետությունում իշխանության հարցը լուծվելու է 2017 թվականի խորհրդանական ընտրություններով, անկախ նրանից, թե այդ ԱՅՈ-ն կհաղթի, թե ոչը, անկախ նրանից, թե ինչ սցենարով տեղի կունենա։ Հիմա կա, որովհետև մենք բոլորս մոռանում ենք մի բան, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ կան հոդվածներ, որոնք փոփոխման ենթակա չեն։ Այդ փոփոխման ոչ ենթակա հոդվածներից մեկը սահմանադրության երկրորդ հոդվածն է, որը ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին և ժողովուրդը իր իշխանությունը ձևավորում է ընտրությունների միջոցով։ Այսինքն ինչպես էլ փոխեն սահմանադրությունը, Հայաստանում իշխանության ձևավորման այլ եղանակ չի կարող գոյություն ունենալ։ Հիմա այդ ընտրությունների անունը կարող են դնել նախագահի ընտրություններ, կարող են դնել, չգիտեմ, մարդու ընտրություն, որևէ անուն, բայց իշխանությունը ձևավորվում է ընտրություններով։ Եվ ես կարծում եմ, որ ընդդիմություն ընդհանրապես մենք պետք է առավել մեծ ուշադրություն դարձնենք այդ թվում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, այսինքն իշխանության հարցը լուծվելու է ընտրություններով։ Կա այլ սցենար, որ սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն օգտագործել ուղղակի իշխանապողություն անելու համար։ Այդ դեպքում էլ մենք վերադառնում ենք արդեն մեր առաջին հարցից։ Այս դեպքում մեզ համար շատ կարևոր է, որ հստակ լինի ճանապարհային քարտեզ, այսինքն ասվի մարդկանց, գիտեք, հիմա դուք եկաք ազատության հրապարական որևէ տեղ, ինչ ենք անելու մենք առաջին օրը, ինչ ենք անելու երկրորդ օրը, ինչ ենք անելու երրորդ օրը, և այդ երեք օրերի արդյունքում ինչ է տեղի ունենալու չորրորդ օրը։ Իմ քաղաքական փորձը ինձ թույլ է տալիս ասել, պնդել, որ ուղղակի առանց այսպիսի հստակ ու հրապարակային, սա շատ կարևոր է շեշտել, որովհետև եթե մենք մարդուն կանչում ենք հրապարակ, պետք է իր համար էլ, մեզ համար էլ պարզ լինի, թե ինքը ինչի համար է գալիս հրապարակ։ Ընդ որում ասեմ, ես չեմ բացառում քաղաքական պայքարի, այսպես ասած, որևէ ուղղություն, բայց ես շատ կարևոր եմ համարում, որ մենք մարդուն հստակ ասենք ինքը ինչի է գալիս, գալիս է
tona khmbutsyan galis a krvi gar ink ir konkret gortsoghutyun inch pet kalin Duk patrasmek 2017 entutyunayin khortanakan pak Ayo meng da shat vagutsenk ay tar Paron Pashinyan meg hartsel em uzum tal hima azatutyan hraparakum kochere arel vraner dnelu yev shurjoryan nstatsuisneri anjamket nstatsuisneri veraberial dzer tesaketn em ughaki uzum imanal artyok hnaravor e այդ զուգահեռները անցկացնել 2008 թվականի իրավիճակի հետ արդյոք կկրկնվի նմանատիպ որևիցե սցենար բռնությունների տեսանկյունից Գիտեք ես թույլ տվեք ընթացիկ իրավիճակի զարգացման հետ կապված որևէ մեկնաբանություն չեմ անի որովհետև պրոցեսը ընթացքի մեջ է ես կարող եմ ասել որ մենք հետևում ենք պրոցեսին եւ կարող եմ ընդգծել որ բացառում են որ Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն տեղի չունենա Են պատճառով, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կամ անձամբ ես ձեռնպահ եմ մնացել դրան մասնակցել։ Ես ուղղակի բացառում եմ։ Այն պահին, երբ որ մենք կտեսնենք, որ ստեղծվել է իրավիճակ, որ այսօր երեկոյան ժամը 7-ին կարող է տեղի ունենալ իշխանափոխություն եւ դրան չի հերիքում մեր մասնակցությունը, վստահ եղեք, որ մենք շատ ավելի առաջ, առանց որևէ հրավերի, առանց որևէ ձևականությունների եւ առանց որևէ ամբիցիաների կլինենք այդ հրապարակում։ Բայց ասում եմ, մենք ինքներս մեզ սահմանափակել ենք, մենք ասել ենք, որ չենք ասելու մարդկանց, մենք իշխանափոխություն խոստանալու ենք միայն մեկ անգամ։ Այն պահից, երբ որ մենք մարդկանց հրավիրեցինք հրապարակ, ասցինք եկեք իշխանափոխություն ենք անում, ուրեմն ընտրանքը մեր ընտրանքը մեկն է։ Կամ պետք է մենք այդ անենք այդ իշխանափոխությունը, կամ էլ եթե չարեցինք, պետք է քաղաքականությունից հեռանանք։ Ես ոչ թե բացառում եմ, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն Սամանդրությամբ եւ օրենքներով եւ միջազգային կոնվենցիաներով երաշխավորված իրավունքներ եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, այդ թվում ոստիկանությունը եւ համապատասխան ծառայությունները պարտավոր են ապահովել այդ իրավունքների իրականացումը, նախկինում էլ դուք տեսել եք այդպիսի օրինակ եւ հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը հստակ սահմանում է, որ ոստիկանությունը պարտավոր է աջակցել խաղաղ հավաքի անցկացմանը նույնիսկ եթե նա այդ հավաքը սահմանված կարգով իրազեկված չէ այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրավունք ունեն անցկացնել հավաքներ, երթեր, նստացույցեր, ցույցեր եւ իշխանությունները պարտավոր են ապահովել քաղաքացիների այդ իրավունքի իրականացումը շնորհակալություն